Ջոն Բիվիր Գոդրել երկչոդությունը Երրորդ մաս Գոդրել երկչոդությունը 8-րդ գլուխ Փորփոքե բարգևը Երկչոդության նպատակն է մեզ դարձնել այնպիսին, որ հանցնենք իշխանությունը մեր բարգևները դարձնելով չգործող։ Ադգե հետո մենք կգործենք մեր սահմանափակ ուժով եւ կարողությամբ։ Ասիկա սովորաբար հարցագողեն մեր թիրքը գփոխե պաշտպանվողի։ Այնուհետև գիտակցելով, որ անպաշտպան ենք, մենք աբաստան կգտնենք հոն ուր հարմարավետ է եւ ապահով։ Արթնցուր բարգևը Այսպիսով, եթե երկչոդությունը կքնացնե բարգևը, ապա ինչը կարթնցնե այն։ Համարձակությունը Երկչոդությունը պատճառ կդառնա, որ անձը նահանջե, մինչդեռ համարձակությունը միշտ կմղե առաջ, նույնիսկ դիմադրության ժամանակ։ Ինչպես կրնա երկչոդ մարդն ըմբռնել համարձակությունը։ Որովհետև Աստված չտվավ մեզի երկչոդության հոգի, այլ զորության, սիրո եւ զգաստության։ 2 Տիմոթեոս 1:7 Համարձակությունը գուկա առողջ մտքի, սիրո եւ զորության շնորհիվ։ Համարձակությունը ինքնիրմով արժանիք չէ։ Մենք բոլորս ալ կճանչնանք մարդոց, որոնք անպատգար եւ համարձակ եղած են։ Ճշմարիտ համարձակությունը գուկա Աստուծմե եւ կգործե Աստվածային առաքինությամբ։ Համարձակությունը, որը կգործե Աստուծո բնավորությամբ, մեր կյանքին մեջ կարթնցնե բարգևները։ Որոշ մարդիկ իրենց համարձակության յետևը չունին առաքինություն։ Անոնք գիտեն ճիշտ բաներ խոսիլ եւ գործել վստահությամբ, երբ չեն հանդիպիր դիմադրության կամ ալ երբ դիմադրություն ընդհանրապես չկա։ Բայց անոնց համարձակությունը երկար չի մնար, այն մագերեսային է։ Այդպիսի մարդոց համարձակ թեմքին քորոզության կամ դքիդության թիմակ կա։ Անոնց արմատները խորունկ չեն եւ վերջի վերջո զորավոր փոթորիկը գդաբալե անոնց։ Երբ եղանակը բարձ է, թուն չես կրնար նկատել, թե որքան խորունկ է ծառին արմատը, բայց ցախորտության քամիներու բարակային ծառը կամ արմատախիլ գլա կամ ալ գաբազուցե իր գանքուն ըլլալը։ Ով ավելի ուժեղ է։ Դավիթը գսեր. Դերն է իմ կյանքի զորությունը, ես որմե պիտի սարսափիմ։ Սաղմոս 27:1 Անհրճագեց Տիրոջը իր ուժի եւ զորության աղբյուր։ Գիտնալով, որ գոյություն չունի Աստուծմե հզոր մեկը, Դավիթն առանց վախի կրնար հայտարարել. Ես ոչ մեկեն կվախնամ։ Ան ոչ միայն համարձակորեն կհայտարարեր իր վստահության մասին, այլև կապրեր այդ վստահությամբ։ Դավիթը գիտեր Աստուծո զորությունը, որովհետև ան կճանչնար Աստուծո։ Համարձակությունը Դավիթին կարողություն կուտար դնորինելու իր ճակատագիրը եւ կառավարելու արդար ցևով։ Եկուր նայենք Դավիթի երիտասարդ տարիներուն։ Դավիթը Հեսեի 8-րդ որդին էր։ Անոր 3 ավակ եղբայրները գծարայեին Սավուխ թագավորի բանակին մեջ։ Պղշտացիները հավաքած էին իրենց բանակը Իսրայելին թեմ։ Ամեն օր անոնց հերոս Քողյաթը մարտահրավեր կնետեր իսրայելցի զինվորներուն. Ձեր մեջ են մարդ ընտրեցեք, որ իջնե քովս, եթե ան գարենա հետս մենամարտիլ եւ ինձի մերցնել, այն ժամանակ մենք ձեր ծառաները ըլլանք, բայց եթե ես հաղթեմ եւ անոր մերցնեմ, այն ժամանակ դուք մեր ծառաները գլլաք եւ մեզի կծառայեք։ Առաջին թագավորաց 17:8-9 Ըստ գարքի իսրայելցիները պետք էր պատերազմի ընտրություն ունեին, բայց Քողյաթը սովորական զինվոր չէր։ Ըստ որոշ հաշվարկներու ան ուներ 11.5 ոտնաչափ հասակ, մոտ 3.5 մետր։ Պատկերացնելու համար վերցնենք բասկետբոլի զամբյուղը։ Քողյաթի գլուխը մոտ 50 սանտիմետրով բարձր էր այդ զամբյուղեն։ Ան ոչ միայն հսկա էր, այլև փորձառու պատերազմող։ Քողյաթի նիզակին միայն դեկը կգշրեր մոտ 7 կիլոգրամ։ Անոր սաղավարտը բրոնզե էր, զրահապատված եւ կգշրեր շուրջ 57 կիլոգրամ։ Քողյաթի զրահը, նիզակը եւ վահանը միասին շուրջ 100 կիլոգրամ էր։ Հավանաբար Դավիթի մարմինի գշիրքեն շատ ավելին։ Անկասկած ան շատ սարսափաստու էր։ Աստվածաշունչը գսե.
Եվ երբ որ Սավուղն ու բոլոր Իսրայելը լսեցին պղշտացիին այս խոսքերը, զարհուրեցան եւ շատ վախցան։ Առաջին թագավորաց 17:11։ Դավիթին, որ ոչխարներ գարածեցներ, հայրն ուղարկած էր 3 ավագ եղբայրներուն համար սնունդ դանելու եւ տեսնելու թե ինչպես են անոնք։ Սնունդը Բահաբանին դալեն ետք Դավիթը վազեց հանդիպելու եղբայրներուն։ Շուտով 40-րդ օրը Հերոս Քողյաթը դուրս ելավ իսրայելցիներուն ծաղրելու։ Դավիթը ապշած էր դեսածեն։ Ան զարմացած էր ոչ թե Քողյաթին ըրածեն, այլ իր եղբայրներու եւ համաերգրացիներու բահվածքեն։ Եվ Իսրայելի բոլոր մարդիկ, երբ որ այն մարդուն տեսան, անոր երեսեն փախան եւ շատ վախցան։ Առաջին թագավորաց 17:24։ Դավիթին կհետաքրքրեր. անոնք մորցած են թե ով մեր կողմն է։ Ան մեզի մարդահրավեր չի նետեր, ան Աստծուն մարդահրավեր կնետե։ Այնպես որ Դավիթը համարձակորեն հարցուց. այս անթլբատ բղշտացին ով է, որ գենթանի Աստուծո զորքերուն նախադե։ Առաջին թագավորաց 17:26։ Օդը լեցված էր հագամարտությամբ։ Անոր ավակ եղբայրներն իրենց մերկ սկացին, երբ Դավիթը բացահայտեց անոնց երկչոդությունը։ Անոնք չէին ուզեր լսել իրենց փոքր եղբոր հայտարարությունը։ Ադիգը կբացահայտեր եղբայրներուն թուլությունը, որուն այդ ժամանակ անոնք չէին ուզեր թեմ արդեմ հանդիպիլ։ Եղբայրները փարգացան Դավիթին վրա, մտածելով, որ եթե հուսահատեցնեն անոր, ադորմով պիտի ծածկեն իրենց ամոթը։ Ավակ եղբայրը, որ սարսափած էր Քողյաթեն, փորձեց վախցնել փոքր եղբորը։ Եվ անոր մեծ եղբայր Եղիապը, երբ որ լսեց անոր խոսիլն այն մարդոց հետ, Դավիթին վրա փորփոքեցավ եւ ըսավ. «Տուն ինչու իջար այստեղ եւ այնքանի ոչխարները անաբադին մեջ որուն հանցնեցիր։ Ես քու հպարտություն եւ քու սրդի չարությունը գիտեմ։ Անդարագույս տուն իջած ես պատերազմը տեսնելու»։ Առաջին թագավորաց 17:28։ Այդ բահուն Եղիապը խիզախ էր փարգությամբ։ Ան հարցակեցավ Դավիթի բնավորության վրա, այլ ոչ թե Իսրայելին հանդիպած խնդիրին վրա։ Երբ անցը վախցած է, անփախուստ կփնդրե ազատիլ ջնշումեն։ Եթե անցը թույլ է, աններումներ կշնորհե, իսկ եթե զորավոր է, հաջող կհարցակի անոնց վրա, որոնք հագարակած են իրեն, մեղադրելով անոնց։ Ուշադիր եղիր, որ Եղիապը Դավիթին կմեղադրեր մեծամտության եւ չարության մեջ։ Քանի որ Եղիապը միայն իր մասին կմտածեր, ան կենթադրեր, որ Դավիթն ալ այդպիսին էր, բայց Դավիթն այդպիսին չէր։ Ան Աստուծո սրդին համեմատ մարդ էր, ան հպարտ չէր, այլ խոնար էր Տիրոջ առջև։ Այն մարդիկ, որոնք զորավոր անհատականություններ են, վախը գօգտագործեն սուդը ճշմարտության նման դարձնելու համար։ Թուն պետք է մնաս հոգիի մեջ, որբեսի հաղթես այդպիսի հարձակումներու ժամանակ։ Թերևս Եղիապը նախանց էր։ Սամուելը Դավիթին թագավոր օծած էր, չնայած որ Եղիապն էր ավագը։ Գտվեր թե ան ուներ հզոր առաջնորդի եւ պատերազմողի առանձնահատկություններ։ Նույնիսկ Սամուելը երբ տեսավ Եղիապին, մտածեց. իսկապես Տիրոջ օծյալն է իմ առջև, բայց Աստված օգտագործեց ասիգա Սամուելին թաս տալու համար։ Բայց Տերը Սամուելին ըսավ. անոր երևույթին եւ հասակի երկայնությանը մի նայիր, որովհետև անոր անարգեցի այն պատճառով, որ այն չէ բանը, որ գտեսնե մարդը, որովհետև մարդը գտեսնե աչքի առջևը, բայց Տերը սրդին կնայի։ Առաջին թագավորաց 16:7։ Այսպիսով, որուն սիրտը հպարտ էր։ Աստված հայտնեց Սամուելին, որ ինքը պիտի չընտրե Եղիապին անոր հասակին ու երևույթին նայելով, ոչ ալ անոր կմերժե այս կորձոններուն համար։ Աստված սիրտը կքննե, երբ Աստված սրդին մեջ հպարտություն կգտնե, կհագարակի այդ անձին։ Հակոբոս 4:6։ Աստված մերժեց Եղիապին, որովհետև ան հպարտ էր իր սրդին մեջ։ Այնպես որ Եղիապին մեջ գար այն ինչին մեջ, որ ան կմեղադրեր Դավիթին, հպարտությունը։ Սովորաբար երկչոդությունը կմեղադրե քեզ անգամ ամենաթույլ բաներու մեջ, որոնց հետևը ինքը կչանա բահվդիլ։ Անոնք, որոնք արտաքինեն մաքուր կգործեն,
բայց ունին անմաքուր սիրտ, միշտ կհարցագին սրդով մաքուրներուն վրա։ Հիշե, որ մաքուր սիրտ ունեցող Դիմոթեոսը վախծած էր։ Ես վստահ եմ, որ Եփեսոսի եկեղեցվո մեջ գային տղամարդիկ եւ կանայք, որոնց սրտերը Եղիապին պես այլասերված էին։ Հիսուսը հաճախ թեմ կհանդիպեր երկչոդությանը։ Անմաքուր փարիսեցիներն ու թբիրները գփորձեին հուսահատեցնել անոր կամ բռնել Հիսուսին իր խոսքերով։ Եթե անոնք գարենային վախցնել Հիսուսին, գրնային նաև վերահսկել անոր։ Այսպես անոնք կսեին, որ Հիսուսը թավաճան էր, որ գրամոլ, քինով եւ իր մեջ թև ունեցող մեղավոր։ Ասոնք այն առանձնահատկություններն էին, որ անոնց մեջ շատերն ունեին։ Մերժելով անոնց վերահսկողությունը, Հիսուսը կբացահայտեր անոնց սրտերը։ Ինչու անմաքուր սիրտ ունեցողները գչանան վախցնել մաքուր սիրտ ունեցողներուն։ Ադորմով անոնք գուզեն իրենց ազատել թադաբարդումեն եւ պահպանել վերահսկումը։ Եթե ադիգա անոնց կհաջողի, ապա անոնք իրենց սրտերը չեն քններ ու չեն ապաշխարեր։ Եղիապը գիտեր, որ իր հուսահատեցնող եւ վախցնող հարցակումը իր եղբայր Դավիթին պիտի ստիպե հպատակելու իրեն եւ պիտի ազատի իր ճնշումներեն։ Դավիթն այն միակն էր, որուն թեմ գեցան։ Անհարցակման տակ էր եւ անոր մեծ եղբայրը շատ ավելի խոշորամարմին էր, քան ինքը։ Հիշե մեծ եղբայրները գրնան անախորժություններ ստեղծել փոքրերուն համար։ Եթե Դավիթը չներ Եղիապին ուզածը, հետո շատ դժվարություններ պիտի ունենար դունը։ Անոր մեջ շատ ժամանակ կպահանջվեր ճշմարտությունը պաշտպանելու համար։ Արժեր արդյոք։ Ադիգա միակ ճնշումը չէր Դավիթին վրա։ Մյուսները գաճակցեին Եղիապին։ Անոնք երբեք չէին ցանկար, որ գարմրաթուշ երեխայի միջոցով բացահայտվեր իրենց վախը։ Դավիթին համար ավելի թյուրին պիտի ըլլար նահանջել եւ այլևս չհետապնդել։ Ասիկա ճիշտ այն էր, ինչ որ գցանգային Եղիապն ու մյուսները։ Դավիթն ընտրեց Աստուծո կողմն անցնելը, գոդրելով իր թեմ ուղված երկչոդությունը։ Անհարցուց Եղիապին. Հիմա ես ինչ ըրած եմ, իրավունք չունիմ։ Առաջին Թագավորաց 17:29։ Իրականության մեջ անգսեր. միթե այն ինչ որ ես ասի ճիշտ չէ, ուր է ձեր խիզախությունը, ես չեմ վախնար։ Ակնհայտ է, որ այն բահեն, երբ բոլորդ վախծած եք 40 օր շարունակ, Աստված պետք է ինչ որ մեկուն գտներ, որ չեր վախնար եւ որ գգրվեր այս անթլբատ փղշտացիին թեմ։ Ահա ասոր պատճառով է, որ ես հոսեմ։ Հետո Դավիթին դարին թագավորին արչև։ Սավուղը, որ նույնպես վախծած էր Գողիաթեն, կհամոզեր Դավիթին ասելով. Թուն չես կրնար այն փղշտացիին վրա երթալ եւ անոր հետ մարդնչիլ, որովհետեւ թուն երիտասարդ ես, բայց ան իր մանկութենեն ի վեր բادرազմի մարդ է։ Առաջին Թագավորաց 17:33։ Ասոնք մեղատրանքի խոսքեր չէին մեծ եղբոր հայտարարության համեմատ, այլ վախծած թագավորի կողմեն եղած ոչ կարևոր թիդողություն։ Դավիթը թագավորին այսպես պատասխանեց. Ձարատ իր հոր ոչխարները գարածեցներ եւ արույցը կամ արջը գուքար եւ հոդերեն ոչխար գտաներ։ Ես անոր յետևեն գերտայի, անոր գզարնեի եւ անոր բերանեն գազադեի։ Եվ երբ ան ոտքի կգենար իմ վրա, մորուքեն գփռնեի, գզարնեի եւ գմերցնեի։ Ձարատ արույցալ մերցուցած է, արջալ եւ աս անթլբատ փղշտացինալ թող անոնցմե մեկուն բեսլա, որովհետև գենթանի Աստուծո զորքերուն նախադեց, եւ Դավիթ նսավ. Եհովան, որ արույցի եւ արջի ցերքեն ինձի ազատեց, այս փղշտացին ցերքեն ալ գազադե։ Առաջին Թագավորաց 17:34-37։ Իր եղբայրներուն եւ զինվորներուն հետ խոսելու ժամանակ Դավիթը շատ համարձակ էր եւ թիմադրող։ Այնուամենայնիվ, երբ ան գխոզեր թագավորին հետ, գիտեր, որ գտիմե մեկուն, որ իշխանություն ուներ իրեն վրա։ Ան գաղերսեր թագավորին այնպես ինչպես որդին հորը։ Ան ներկայացուց իր փորձառությունը եւ գվգայեր, որ դերն էր իր ազատողը, հավատալով, որ թագավորը ճիշտ որոշում կգայացնե։ Այս որոշման բարդավորությունն ու պատասխանատվությունը ինգած էր թագավորին վրա։ Եթե ճակատամարտին մեջ բարդվեին,
ասկը գերթար ստրգության։ Դավիթը գիտեր, որ եթե ինքը որոշեր գրվել, Աստված կփոխեր թագավորին սիրտը։ Շատ կարևոր է, որ գործելու այս գարքին մեջ մենք գործենք անոնց հետ, որոնք իշխանություն ունին մեր վրա։ Դավիթի խոսքեն ետք Սավուղը համաձայնեցավ թույլ տալ անոր գրվելու, ան ըսավ. «Քնա եւ դերը քեզ հետ ըլլա»։ Դավիթը մերժեց Սավուղին տված հանդերձները, զենքն ու զրահը, որովհետև վարժված չէր ադոնք գրելու, վերցուց իր ծուբն ու բարսադիկը եւ քնած դեպի վտակը 5 ողորկ քարեր վերցնելու։ Երբ բղշտացին մոտեցավ, Դավիթը թեմ արդեմ հանդիպեցավ անոր հաղթական վախի ամենամեծ մարտահրավերին։ Եթե Դավիթը վախնար, ադիգա ոչ միայն պատճառ կդառնար, որ Աստուծո բարգևը հանգեր, այլև ան կգործընծներ իր կյանքը եւ երկիրը ստրգության կդաներ։ Եվ երբ բղշտացին նայեցավ եւ Դավիթին տեսավ, արհամարհեց անոր, որովհետև ան կարմիր քույնով եւ գեղեցկաթեմ պատանի էր։ Եվ բղշտացին ըսավ Դավիթին. «Միթե ես շունեմ, որ իմ վրա ծուբով գուքաս»։ Եվ բղշտացին նզովեց Դավիթին իր աստվածներով։ Եվ բղշտացին ըսավ Դավիթին. «Եկուր քովս, եւ ես քու մարմինը երկինքի թրջուններուն եւ թաշտի քազաններուն դամ»։ Առաջին թագավորաց 17:42-44։ Գողիաթը կփորձեր Դավիթին վախցնել ոչ միայն իր չափերով, այլև իր խոսքերով։ Դավիթին անիծելեն ետք այս հսկան նկարագրեց աստեցիկ պատկերմը, թե ինչ մտադրած էր ընել Դավիթին հետ։ Շատ լավ հասկանալով ասիգա, Դավիթը երբեք չկասկածեցավ իր ուժի եւ զորության աղբյուրին վրա։ Եվ Դավիթը ըսավ բղշտացիին. «Թուն սուրով, նիզակով եւ գեղարդով գուքաս իմ վրա, բայց ես կուքամ քու վրա զորած Տիրոջ Իսրայելի զորքերու Աստուծո անունով, որուն թուն նախադեցիր։ Այսօր դերը քեզի իմ ցերկը կմատնե, ու ես քեզի կմերցնեմ եւ քու վրային գլուխդ գառնեմ եւ բղշտացիներու փանագի թիակներն այսօր երկինքի թրջուններուն եւ երկրի քազաններուն գուդամ, որբեսի բոլոր երկիրը իմանա, որ Իսրայելը Աստված ունի, եւ այս բոլոր ժողովքը իմանան, որ դերը սուրով եւ նիզակով չազադեր, որովհետև բادرազմը Տիրոջն է եւ ան ցեզի մեր ցերկը կմատնե։ Առաջին թագավորաց 17:45-47։ Դավիթը համարձակորեն հռչակեց Աստուծո հավատարմությունը։ Իսրայելի մարդիկ միայն տեսած էին, թե որքան մեծ էր այդ հսկան, բայց Դավիթը կտեսներ, թե որքան մեծ է Աստված։ Իսրայելի մարդիկ տեսան, երբ Դավիթը վազեց Աստուծո թշնամիին վրա, ոչ միայն անոր համարձակ խոսիլը տեսան, այլև համարձակ կործելը։ Եվ Դավիթն իր ցերկը իր մախաղին մեջ կոխեց եւ հոնգե քարմը արավ, բարսով շբրդեց եւ բղշտացին ճակատին զարգավ, եւ քարը անոր ճակատին մեջ փորվեցավ եւ ան երեսին վրա քեդին ինգավ։ Առաջին թագավորաց 17:49։ Դավիթին համարձակությունը վարագիչ էր եւ Իսրայելի հույսը վերականգնվեցավ։ Աստված անոնց կողմն էր, մինչդեռ բղշտացիներն ունեին միայն մեկ մեռած հերոս։ Իսրայելցիները հարձակեցան եւ հետապնդեցին բղշտացիներուն, հաղթելով անոնց։ Այս պայքարի ընթացքին Դավիթը 3 անգամ թեմ արդեմ հանդիպեցավ երկչոդությանը։ Առաջինը այն ժամանակ էր, երբ անոր եղբայրներն ու զինվոր ընկերները կփորձեին ամեն ինչ անել Դավիթին ստորացնելու, զրբարդելու եւ հուսահատեցնելու համար։ Եթե ան մտներ անոնց վախի իշխանության տակ, ադորմով ետ պիտի գենար Աստուծմե իր սրդի մեջ թրվածը իրականացնելեն։ Դավիթը կշրջեր ու գերթար դուն, իսկ Աստուծո բարգևը կհանքեր։ Հետևանքներն ուրիշ պիտի ըլլային։ Հսկան չեր սպաննվեր Դավիթին կողմե։ Գողիաթը կշարունակեր ջնշել ազգին, իսկ Աստված ալ կփնտրեր մեկ ուրիշին իր գործն ունենալու համար։ Երկրորդ անգամ Դավիթը վախցավ, երբ թեմ արդեմ հանդիպեցավ թագավորին հուսահատեցնող եւ նսեմացնող հայտարարություններուն։ Եթե Դավիթը նահանջեր, ապա Աստուծո բարգևը քնացած կմնար, բայց ան մերժեց նույնիսկ թագավորեն վախնալը։ Դավիթը պահեց իր հարկանքը ազգի առաջնորդին նկատմամբ,
բայց գրծավ համոզել թագավորին, որ թույլ տա իրեն գրվելու։ Երրորդ անգամ, երբ Դավիթը թեմ արդեմ հանդիպեցավ Պղշտացի հսկային, անոր մեջ գրգին վախ առաջացավ։ Ոչ միայն անոր հասակն անհաղթահարելի էր, այլև այս մարդը շատ համարձակ էր։ Քողյատը գործեր այնպես անել, որ Դավիթը իրեն զգար փոքրիկ կենդանի է մնալ թույլ ու աննշան։ Եթե Դավիթը մնար անոր վախի աստեցության տակ, Աստուծո բարգևը դարձյալ քնացած պիտի մնար, եւ Դավիթը պիտի գործընծներ կյանքը։ Դավիթն այնքան համարձակ էր Աստուծո զորությամբ, որ ընդունակ եղավ իր կյանքը վտանգի ենթարկել։ Անոր մեջ այս համարձակությունն արթնցուց Աստուծո բարգևը, եւ Դավիթը հաղթեց հսկային, որ 40 օր շարունակ գվաղցներ ու գջնշեր ողջ բանակին։ Նոր ուխտի զորությունը։ Բողոսը Կորինթոսի եկեղեցին ուղած իր նամակին մեջ համեմատություն գներ մահվան ծառայության փառքի, հին ուխտի եւ հոգիի ծառայության փառքի, նոր ուխտի միջև։ Բողոսը գսեր, որ եթե հին ուխտն այնքան փառավոր էր, որ Իսրայելի որդիները չէին գրնար մշտապես նայել Մովսեսի թեմքին, ուրեմն որքան ավելի զորավոր է նոր եւ կյանք տվող ուխտի ծառայությունը։ Բողոսն այս նորը կնկարագրեր այսպես. բայց այս անցն ունինք հողի անոթներուն մեջ, որ զորության քերազանցությունը Աստուծունը ըլլա եւ ոչ թե մեզ մե։ Երկրորդ Կորինթացիս 4:7։ Ահա մարդը, որ գիտե իր Աստուծուն եւ գիտակցի, որ այդ ուժն ու զորությունը իր մեջ է։ Բողոսը կշարունակե. որովհետև եթե այն խափանվողը փառքով էր, որքան ավելի փառքով է հաստատ մնացողը։ Արդ այսպիսի հույս ունենալով շատ համարձակությամբ կվարվինք։ Երկրորդ Կորինթացիս 3:11 եւ 12։ Զորությունը համարձակություն կծնի։ Թուն մեծ համարձակություն կգտնես այն հավատացյալներուն մեջ, որոնք չեն վստահիր իրենց սեփական ուժին։ Անոնք չեն վախնար հանգամանքեն, մարդեն կամ սատանայեն, քանի որ Աստված իրենց հետ է։ Ասիկա մեր խոստումն է Եբրայեցիս 13:5-6-ին մեջ։ Որովհետև ինքն ասավ, թե չեմ ցկեր քեզ եւ երեսե չեմ ցկեր։ Այնպես որ համարձակ ենք ասելու, դերն է իմ օգնականը եւ ես չեմ վախնար, ինչ պիտի անե ինձի մարդը։ Մենք գարիք ունենք համարձակորեն հայտարարելու, ինչ կրնա անել ինձի մարդը։ Այս նույն համարձակությունը կա յուրաքանչյուր հավատացյալի մեջ։ Ինչու մենք կգոչվենք հավատացյալներ, եթե չենք հավատար։ Իսկ ինչին հավատալ։ Հավատա Աստուծուն։ Ոչ մարդը, ոչ ալ սատանան իրավունք ունին վախցնելու ճշմարիտ հավատացյալին։ Ինչու։ Հիսուսին պատճառով։ Ոչ մեկ անուն բարձր է, ոչ մեկ զորություն մեծ է։ Իր հետևյալ խոսքերուն մեջ Հիսուսը գսե. ահա իշխանությունը դվի ցեզի գողելու օծերու եւ գարիջներու վրա եւ թշնամիի բոլոր զորության վրա եւ ցեզի ոչինչ կվնասե։ Ղուգաս 10:19։ Միթե ավելի բարձ չէ։ Հիսուս իր ժողովրդին զորություն տված է բոլոր այն բաներուն վրա, որ թշնամին ունի։ Երկչոդությունն ալ թշնամի է։ Այն կխաբե քեզ եւ գսե. ես ավելի իշխանություն կամ զորություն ունիմ, քան թուն։ Ավելի լավ է, որ թուն նահանջես եւ ընես այն ինչ որ ես կսեմ, իսկ եթե ոչ, հետևանքները վատ գլան։ Եթե մենք հավատանք այս վախցնող սուդերուն, Աստուծո բարգևը գմարի եւ մենք գաբրինք ջնշված վիճակի մեջ։ Բայց երբ մենք կճանչնանք այն մեկուն, որ խոստացած է հավատարիմ լալ, գհենինք այն զորության վրա, որ բարձր է բոլոր զորություններեն, եւ Դավիթին պես մեծ համարձակությամբ դուրս կուկանք մեր վախի հսկային թեմ։ Միթե քու հավատն այնքան բարդ է, որ չես կրնար հավատալ։ Այս ճշմարտությունները հասկանալը դժվար չէ։ Փաստորեն ադոնք բարձ են։ Ճշմարիտ ավետարանը բարդ եւ խճճված չէ։ Մարդիկ իրենց նպատակին չեն հասնիր անհավատության պատճառով։ Այս հարցումը թուն քեզի հարցուր եւ պատասխանի անգեղձորեն։ Արդյոք քու վստահությունը հիմնված է Աստուծո ըսածին վրա, թե քու դեսածին եւ փորձառության վրա։ Եթե թուն ամեն ինչ կչափես քու անցյալին մեջ կատարվածով, ապա ադգե ավելի թուն երբեք չես աջիր։
Թուն գհիմնես քու հավատն այն բաներուն վրա, ինչ որ ուրիշներու կյանքին մեջ կատարված կտեսնես։ Արդյոք քու վստահության մագարտակը գչափվի ուրիշներուն հավատարմությամբ։ Եթե թուն այո կպատասխանես այս հարցումներուն, ուրեմն ավելի խորուն քննե սիրտդ։ Բարդացուցած ես ամեն ինչ փորձելով բացատրել քու կամ ուրիշներու անցյալի ցախողումները։ Բարդ հավատքը չի սպաններ հսկաներուն։ Այն մեզ կփանդարգե հրաշքներու երկրի մեջ, ուր մենք կփորձենք հասկանալ, թե ինչը չենք գրնար փոխել եւ կդադանենք քայլ առնելու հարցին մեջ։ Ինչու մենք հավատացյալներս չենք կրնար ուղագի հավատալ։ Ինչու թույլ կուտանք, որ մեր կասկածները բարդացնեն ավետարանը։ Գուզեմ քեզի թեփք մբատմել, որ երբեք չեմ մոռնար։ 1980-ական թվականներ ես ուսանող էի եւ Գաբրեի հյուսիսային Կարոլինայի մեջ։ Օրը ես արթնցա առավոտյան ժամը 4-ին իմ սեփական ցայնեն, իմ ցայնը գբորար, ես ուղագի գփնդրեմ ինչ որ մեկուն որ կհավատա։ Ադիգա ցնցեց ինձի, անգողինս քրդինքեն թրջված էր։ Ես հասկացա, որ Աստված խոսած էր հետս անսովոր եւ քերբնական ցևովը։ Այդ բահուն կմտածեի, որքան բարձորոշ կլսվեր Աստուծո ցայնը, ինչու ան ինձի ինչ որ խորիմաստ բան մչսավ, անշուշտ ես գիտեմ, որ ան գարիք ունի հավատացող մարդոց։ Հաջորդ առավոտ այդ բարերը կբդդեին իմ գլխուն մեջ, ժամանակ առ ժամանակ ագանչիս կհասներ նույն շշուկը, ես ուղագի կփնդրեմ մեկումը որ կհավատա, ես ուղագի կփնդրեմ ինչ որ մեկումը որ կհավատա։ Երբ ես նորեն լսեցի, հասկացա, որ ան ինչ որ աննշան բան ցույց չէր տված ինձի, այլ Աստուծո հետ քայլելու միակ բանալին։ Ուշադրությամբ ուսումնասիրեցի ավետարանները։ Հիսուսը միայն կվշտանար ու կվհադեր մարդոց անհավատութենեն։ Երբ աշակերտները չգրցան դուրս քշել թևը երիտասարդի մեջ են, Հիսուսը խստորեն հանդիմանեց անոնց։ Հիսուսն ալ պատասխանեց եւ ըսավ. «Ով անհավատ եւ խոդորյալ ազգ, մինչև երբ ցեզի պիտի համբերեմ, անոր իմ քովս բերեք»։ Մատթեոս 17:16։ Նախադինքի ինչպիսի խոսքեր սեփական աշակերտներու հասցեին։ Հիսուսը թուլություն չուներ այսօրվան շատ ավակներու պես։ Ան աշակերտներուն հասկացուց, որ Աստուծո բարգեւը հանգած կմնա անոնց մեջ, եթե անոնք չգարենան հավատալ։ Հիսուսը գուզեր, որ աշակերտները գիտնային, որ ինքը վշտացած էր։ Ես նաև ուշադրություն դարձուցած եմ, թե ինչը կհիացներ Հիսուսին։ Անոնք, որոնք կհավատային առանց հարցեր տալու, կհիացնեին Հիսուսին։ Հեթանոս եւ հռոմայեցի զինվորականն ավելի շատ ուշադրության արժանացավ իր հավատքի համար, քան մեկ ուրիշը Իսրայելի մեջ։ Այս հռոմայեցին Հիսուսին ասավ, որ գարիք չկա, որ ան իր դունը կա։ Անոր մեկ խոսքն ալ բավական է, որ իր ծառան բժշկվի։ Եվ երբ Հիսուսը լսեց, զարմացավ եւ ըսավ յետևեն եկողներուն. «Ճշմարիտ գսեմ ցեզի, Իսրայելի մեջ ալ այսպիսի հավատք չկա»։ Մատթեոս 8:10։ Մենք գուզենք, որ Հիսուսը մեր դունը կա, բայց պետք է հարցնենք անոր թե երբ գնե ադիգա։ Մենք հավատքը դժվար հասկանալի կդարձնենք։ Այսպիսով ինչ է հավատքը։ Աստուծո հավատալը գնե այն ինչ որ ան ըսած է որ գնե։ Հիսուսն ասավ, որ ան մեզի զորություն եւ իշխանություն տված է թշնամիի ողջ զորության վրա։ Ամենը ինչ որ պետք է անենք, անոր հավատալն է եւ հետո այդ զորության եւ իշխանության մեջ քալելը։ Մենք գարիք չունենք մեր ընթացքը բարդացնելու, վախի, կասկածի կամ մեր անցյալի թերություններուն ու ցախողություններու հիշողություններով։ Եթե այդպես վարվենք, գզրգվենք մեր համարձակութենեն եւ անընդունակ կդառնանք Աստուծո կարողությամբ քալելու համար։ Աստուծո բարգեւը կհանգի մեր մեջ։ Նախքան մեր նավագեն թեպի կյանքի ալեգոծված շուրեր համարձակորեն քայլ անելը, պետք է գիտնանք մեր սրդի շարժարիտները, որբեսի չսուզվինք։ Հաջորդ գլուխին մեջ պիտի խոսենք այն բանին մասին, որ դարբերություն կա քեզ գեցնելու համար օգնող եւ քեզ սուզող շարժարիտներուն միջև։